Ապրիլի 24-ը մեծ եղեռնի Սուրբ Նահատակների հիշատակի օրն է։ Հայերի դեմ իրագործված ցեղասպանությունը մեր պատմության մեծագույն ողբերգությունն է լինելուց բացի, նաև ամենակարևոր դասն է, որից պետք է հետևություններ անել։ Օսմանյան կայսրությունը ցեղասպանության միջոցով նպատակ ուներ մեկընդմիշտ փակել հայկական հարցը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատվիրակությունը վարչապետ Սեդա Մելիքյանի և ազգային ժողովի նախագահ Նելի Հարությունյանի գլխավորությամբ այցելեցին հայերի դեմ իրագործված ցեղասպանության զոհերի հուշահամալիր։ Պատվիրակության կազմում էին Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատգամավորներ, քաղաքացիներ, Արևմտյան Հայաստանի զավակներ աշխարհի տարբեր վայրերից։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատվիրակությունը ծաղկեպսակ դրեց ծիծեռնակաբերդի հուշահամալիրում, ոգեկոչելով անմեղ զոհերի հիշատակը։